Սրանք հրապարակում են ինչ ուզում են, լայքերի մասին մոռացանք։ Սրանք հրապարակում են ինչ ուզում են, ինչ ուզում են։ Իսկ փաստաբաններին, պաշտպաններին ասում են սրա մասին խոսացիք, սա նախաքննական գաղտնիքի բացահայտում ա լինելու, որը քրեորեն պատժելի արարք է։ Այսինքն ինչ են անում։ Միակո խուժանություն, այսինքն տեղեկատվական խուլիգանություն, իրավական խուլիգանություն, քաղաքական խուլիգանություն, արա հռետորաբանության պղծություն, մարդ, որն ասում է արի բանս ցույց տամ, արա դուք, այ էս էստեղ ենք մենք։ Հիմա նույնը անում են ստեղ։ Նույնը անում են ստեղ։ Այսինքն մարդուն զրկում են խոսալու հնարավորությունից, դու չես կարա խոսաս, խոսաս կդատենք, իրանք ինչ զիբիլ ուզում են, լցնում են դաշտ։ Այսինքն եթե հիմա Սրբազանը դատարանում ասի, որ լսեք, մենք այդ ինչ ձայնագրություն կա, դա սուտ է, ես տես բան չեմ ասել եւ այլն եւ այլն, որևէ մեկը պաշտպաններից չի կարա այդ խոսքը փոխանցի, որովհետեւ հենց փոխանցես, դա նախաքննական գաղտնի, իսկեն լրիվ ցենզուրա է դրա։